Բարևձ ես, հարգելի հայրենակիցներ, ես բժշկուհի Անժելայի Գյոզյանն եմ, շարունակում եմ հաղորդաշարը նվիրված ձեր առողջապահական խնդիրներին։ Այսօր պետք է ասեմ, որ կարող եք ինձ շնորհավորել, ես ավարտեցի իմ 6-ամսյա ակադեմիական մասը հիպնոթերապիայի և արդեն հանձն եմ առնում բուժմամբ զբաղվել, հիպնոթերապիայով զբաղվել և դուք կարող եք զանգահարել և ժամադրություններ խնդրել հիպնոթերապիայի համար։ Սակայն կուզենայի, որպեսի ձեզ մի փոքր բացատրեմ հիպնոսի և հիպնոթերապիայի վերաբերյալ, որովհետև շատ հետաքրքիր գաղափարներ կան, ես ինքս էլ փոքր տարիքից, երբ տեսնում էի հիպնոսով զբաղվող մարդկանց, մենք հիմնականում դա տեսնում էինք բեմահարթակներում, երբ հիպնոսի ենթարկված մարդիկ կարող է օդի մեջ, այսպես քարացած լինեին, գլուխը և ոտքերը տարբեր աթոռների վրա, մարմինը լիներ այսպես պնդացած, նրա վրա նստեին, ինքը չընկներ և այլն, այսինքն դա բեմական հիպնոս է, որը բնականաբար ոչ մի հրաշքներ իրենից չի պարունակում, բայց իհարկե դա բժշկական հիպնոս չէ և ոչ էլ թերապևտիկ հիպնոս է, բուժական և ոչ բժշկական, ոչ բուժական հիպնոս է։ Սակայն ուրեմն ես ուզում եմ, որպեսի դուք մտնեք նոր աշխարհ այն իմաստով, որ տարիներ շարունակ ես ձեզ ներկայացրել եմ իմ մասնագիտություններից մեկը, որպես բժիշկ ներկայացնում եմ հիվանդությունները, մեխանիզմները, հիվանդության զարգացման ընթացքը, պատճառների հետևանքները, որպես արևելյան բժշկության մասնագետ ձեզ ներկայացրել եմ, ասենք, ասեղնաբուժության կետեր կամ ասեղնաբուժության հնարավորությունը, որպես բուսաբուժ ներկայացրել եմ տարբեր բուսական միջոցների հնարավոր օգտագործում, իհարկե թեթևակի ես այն բոլոր գիտելիքները, որ ասենք հավաքել եմ, չեմ կարող փոխանցել, բայց ամեն մի մասնագիտության հետ միասին ձեզ ներկայացրել եմ ինչ-որ տվյալներ, տեղեկություններ և որպես ասենք առողջապահության օրենքների և համակարգման մասնագետ նաև ձեզ փորձել եմ ներկայացնել ձեր իրավունքները կամ ծանոթացնել առողջապահության համակարգի իրավիճակի հետ և այլն և այլ։ Եվ վերջապես արդեն իմ հերթական ևս մեկ մասնագիտությունը, որ ես ձեռք բերեցի, որում երբ ասում եմ մասնագիտություն ձեռք բերեցի, սա այնպիսի մի մասնագիտություն է հիպնոթերապիստը, որ ինքը ոչ միայն անհրաժեշտ է տարբեր հիվանդագին վիճակների համար, անհրաժեշտ է նաև տարբեր ֆիզիկական, մտավոր, հոգեկան խնդիրների համար, սկսած ասենք երեխայի վատ սովորելուց կամ գիշերները տակը չիշիկ անելուց, վերջացրած մարդկանց, ովքեր չեն կարողանում ասենք հասարակության մեջ ելույթ ունենալ կամ սպորտի ուզում են ավելի մեծ նվաճումներ ունենալ, կամ ուզում են պարզապես լավ զգալ, ուզում են ստրեսներից հետ մնալ, սկսած նախա վիրահատական հիպնոսից կամ վիրահատությունից հետո հիպնոսից, ցավի հիպնոտիկ մենեջմենթը, այսինքն մարդիկ, ովքեր ցավեր ունեն, և հիպնոսի շնորհիվ կարելի այդ ցավերը մեղմացնել, նույնիսկ պատմության մեջ էլ դեռ նկարագրված են 17-18-րդ դարում հիպնոսի օգտագործումը վիրահատությունների ժամանակ, երբ առանց անեսթեզիայի, որովհետև այդ ժամանակ դեռևս այդ քնաբերները, ցավազրկողները դեռ չկային, բայց հիպնոսի միջոցով կարելի էր մարդուն ցավազրկող, ուրեմն վիճակում դնել, դա ևս ես ուրեմն սովորել եմ, բայց այսօր բնականաբար որևէ մի վիրահատության ժամանակ ես ձեզ չեմ ցավազրկելու հիպնոսի միջոցով, բայց բազմաթիվ այդ anxiety-ն, depression-ն, չգիտեմ, տղամարդու անկարողություն, կնոջ անկարողություն, գիտեք, մոտ 146 տարբեր խնդիրներ կան, որը կարելի է հիպնոսի միջոցով, այն էլ գիտականորեն ապացուցված հիպնոսի միջոցով բուժել, կամ գոնե օգնել, հա, վախերը, ֆոբիաները, մարդու կաշկանդվածությունը,
մարդու ինքնա զգացողության ցածր լինելը, անհամարձակությունը, այսինքն բազմաթիվ բաներ կան, քնություններից առաջ համարձակություն ունենալը, հաջող քնություններ հանձնելը եւ այլն, նիհարելը, տարբեր հիվանդությունների ուրեմն բուժման հետ միասին լավագույն արդյունքների հասնելը, այսինքն շատ-շատ մեծ դեր է խաղում հիպնոսը մարդկանց կյանքում եւ առողջ ժամանակ եւ հիվանդ ժամանակ եւ դժվարությունների ընթացքում, հա։ Իհարկե հիպնոսի պատմության մեջ բազմաթիվ դրվագներ կան, երբ հիպնոսը օգտագործվել է նաեւ քաղաքականության մեջ եւ ուրեմն ֆինանսների մեջ, եւ առևտրի մեջ, այն բոլորը, ինչ որ մենք հեռուստացույցով դիտում ենք, երբ մեզ վաճառում են ինչ որ մի բան, մեզ վաճառում են ինչ որ գաղափար, վաճառում են այնպիսի մի ապրանք, որը մենք ուզում ենք գնել, դա եւս հիպնոտիկ process է։ Ես պետք է ասեմ, որ մեզանից յուրաքանչյուրը օրվա մեջ բազմաթիվ անգամներ գտնվում է հիպնոսի ազդեցության տակ։ Օրինակ, եթե դուք մեքենա եք վարում, եւ լինում է, չէ՞, որ ասենք վարելու ընթացքում երբեմն զգում եք, որ ինչ որ մի բան անցել եք, ինչ որ մի ելք պետք է անեիք, բայց անցել եք, կամ ավտոմատ հասել եք տուն, ասում եք, չիմացա էլ ոնց հասա տուն, այդ դա հիպնոսի ազդեցության տակ է։ Կամ եթե մենք ֆիլմ ենք դիտում եւ այդ ֆիլմը մեր մեջ առաջացնում է ինչ որ էմոցիաներ, առաջացնում է ուրախություն, առաջացնում է տխրություն, այդտեղ ենք մենք հիպնոսի ազդեցության տակ։ Երբ մենք երաժշտություն ենք լսում, մենք էլի հիպնոսի ազդեցության տակ ենք, այսինքն հիպնոս հասկացողությունը դա ոչ մի ինչ որ այսպես հրաշագործություն չէ, կամ ինչ որ շատ տարօրինակ վիճակ չէ մարդու, այլ դա այնպիսի մի վիճակ է, որը մեզ հետ անընդհատ կատարվում է։ Հիպնոս բառը ընդհանրապես գալիս է քուն բառը, Մորֆեուս կամ հիպնոսիս, դա լատիներեն եւ հունարեն բառերն են, հիպնոսը դա հունարեն բառն է քնի համար, եւ այս հիպնոսի հասկացողությունը իհարկե ոչ այս անվան տակ դեռ եղել է հին Եգիպտոսում 5000 տարի առաջ, երբ տարբեր հիվանդություններ բուժում էին մարդու քնի ազդեցության տակ, իհարկե տանում էին հատուկ տաճարներ, քուրմերը, եւ տարբեր հիվանդությունների ժամանակ նրանց քնեցնում էին, եւ այդ քնեցնելը տեղի էր ունենում տարբեր բուսային խառնուրդներ խմեցնելուց հետո մարդիկ կնգնում էին հիպնոտիկ վիճակի մեջ։ Այսօրվա որոշ այդ դրագերը, որ կան, որոշ քիմիական նյութեր կան, որոնք ճիշտ այնպես, ինչպես անեստեզիան կամ քնաբերը ազգացնողը, որ օգտագործում ենք վիրատությունների ժամանակ, այդ նարկոտիկները, բնականաբար այդպիսի բույսեր կան, եւ այդ բույսերի ազդեցության տակ մարդիկ այդ քնած վիճակում էին հայտնվում եւ աղոթքներ էին արվում աստվածներից, որովհետեւ այն ժամանակ բազմաստվածություններ, աստվածներից խնդրվում էր, որպես հիվանդությունները բուժվեն, եւ գիտեք ինչ, երբ մարդը ոչ միայն հիպնոսի ազդեցության տակ է, այսինքն ենթագիտակցության ազդեցության տակ է, բացի դրանից, երբ մարդը քնում է, նրա մոտ վերականգնողական process-ներ են լինում։ Մարդիկ, ովքեր որ քնից զրկված են կամ անքուն են կամ քիչ են քնում, կարճ ժամեր են քնում, նրանց մոտ վերականգնողական process-ները առողջ լինելու, ուժեղ իմունիտետ ունենալու, ստրեսներին դիմակայելու ուրեմն process-ները բնականաբար թուլացած են։ Այսինքն արդեն այն փաստը, որ մարդիկ 1-2 օր այսպես քնի վիճակի մեջ էին լինում այդ հազարավոր տարիներ առաջ այդ քնի տաճարներում, բնականաբար տրամադրում էր, որ մարդիկ կարող են լավանալ։ Դրանից հետո արդեն հին Հունաստանում, անտիկ Հունաստանում եւս ստեղծվեցին այդպես քնի տաճարներ, եւ հետաքրքիր է, որ հիպնոսի առաջին օգտագործումը, ասենք քաղաքական նպատակներով կամ աշխարհագրական զավթողական նպատակներով օգտագործվել է հին Հունաստանում, ասենք Բյուզանդիայում, հին Հունաստանում այդ օրակուլների միջոցով։ Օրակուլները, օր բառը հունարենում նշանակում է բերան, այդ բերանով հաղորդվող այդ գուշակները եւ այլն։ Եվ նույնիսկ Ալեքսանդր Մակեդոնացին, երբ գնում էր Պարսկաստանի դեմ պատերազմի, եթե Դելֆի օրակլը, Դելֆի կղզու վրա գտնվող, այսպես ասած, տաճարում իբրև թե օրակլը
բնականաբար դա ինչ-որ աստվածներ չէին խոսում, այլ խոսում էին քրմերը, բայց տաճարում այդ քրմերի ձայնը իհարկե հնչում էր աստվածային, որում այս հետաքրքիրը, որ այս օրակլները ոչ տալիս էին, կներեք, ոչ ասում էին ոչ, ոչ ասում էին այո, բայց այնպիսի ձևով էր մատուցվում գաղափարը, որ մարդը հասկանում էր այնպես, ինչպես որ ինքը ուզում էր. Եվ երբ Ալեքսանդր Մակեդոնացին գնաց խորհրդակցելու օրակլի հետ, պատկերացրեք, եթե այդ ժամանակ օրակլը նրան հետ պահեր Պարսկաստանի հետ պատերազմից, ամբողջ քաղաքակրթության պատմությունը կարող էր բոլորովին այլ ձևով ընթանալ. Այսինքն, երբեմն այդ հիպնոտիկ խոսակցության շնորհիվ կարող են խոշորագույն, ուրեմն, երևույթներ տեղի ունենալ մարդկանց և մարդկության կյանքում, անհատի և ընդհանրապես մարդկության կյանքում։ Ընդհանրապես ես երբ արդեն սկսեցի, ճիշտ ասած պետք է անկեղծորեն խոստովանեմ, անկեղծորեն միանգամայն խոստովանեմ, որ ես մոտ 25 տարի առաջ դեռ նպատակ ունեի գնալ Լատ ինստիտուտը և սովորել, և ընդ որում իմ տնից բավական մոտ էր գտնվում այդ ժամանակ, բայց ես չէի գնում, ինչ-որ մի բան ինձ հետ էր պահում։ Հետո երբ ես արդեն կարծես մոռացել էի դրա մասին, հետաքրքիր բան ստացվեց, երբ սկսվեց այս մեր հայաստանյան դեպքերը, չնայած ես միշտ էլ հասկացել եմ, որ գոյություն ունի մարդկային հոգեբանության վրա ազդելու, լինի դա հեռուստացույցի ռեկլամների ձևով կամ իհարկե հիպնոսի ձևով, դա ես շատ լավ գիտեմ, բայց ես սկսում էի մտածել, ասենք հետաքրքիր էր, թե ինչպես կարող էր, ասենք Հիտլերի նման մարդը կարող էր գերմանացի ժողովրդին, այդպես քաղաքակիրթ գերմանացի ժողովրդին մի մարդու պես ստիպել գնալ անել այնպիսի վայրագություններ, որոնք ասենք ուղեղին մոտ չեն, հա, մի մարդը մյուսյան, ինչպես կարելի է ստիպել մտածելու, որ ինչ-որ մարդիկ, դրանք երկրորդնային են, նրանք գոյություն չպետք է ունենան, ասենք գնչուներն են կամ հրեաներն են կամ չգիտեմ, ինչ-որ մարդիկ, դրանք հավասար չեն, քոռասան ավելի բարձր են, նրանք պետք է ոչնչացվեն եւ այլն։ Եվ այդպես միլիոնանոց ժողովուրդը ենթարկվում է, եւ ուրեմն այդ ենթարկվելով դրան գնում է այդպիսի արարքների, համաշխարհային պատերազմների, հա, կամ ինչպես են տեղի ունենում հեղափոխություններ ընդհանրապես, ինչպես կարելի, ինչպիսի բարեր պետք է օգտագործվեն, որ մարդկային մասաները ինչ-որտեղ կորցնեն իրենց գիտակցելու հատկությունը, կամ ասենք չորը թացից զանազանելու հատկությունը, կամ ինչով է սա ավարտվելու հասկացողությունը, և այսպես զանգվածային գնան, այսինքն դու կարչում ես, դու մարդկանց կպնում ես իրենց ենթագիտակցության մեջ այնպիսի կետերի, երբ այդ կետերին դիպչելով դու կարողանում ես ենթագիտակցությունը աշխատեցնել և հետո մարդկանց ղեկավարել և առաջնորդել քո ուզած ճանապարհով, և մարդը հարց չի տալիս, լավ, բայց այդ ճանապարհի վերջում ինչ է լինելու, ինչ-որ մի կոնկրետ ինձ բան ասում են, թե ինչպես է սա կատարվում, լավ, ասենք գնացինք, բայց հետո, և հիշեք, ասենք բոլշևիկյան հեղափոխությունը, վերցեցին մի ամբողջ ցարական Ռուսաստան քարուքան դարեցին, թե ովքեր էին դրա համար պատասխանատու, ում էր դա անհրաժեշտ, թե ինչպիսի ուժեր կամ ինչպիսի, դա արդեն մի կողմ եմ դնում, չեմ ուզում խորանալ դրա մեջ, բայց կամ Օսմանյան կայսրությունը քայքայվելու մեջ ովքեր էին հետաքրքրված եւ այլն, այդպիսի հարցեր չեմ ուզում հիմա քննարկել, բայց գաղափարը ի՞նչն է, տեսեք, նույնիսկ Օսմանյան կայսրության ժամանակ երիտ թուրքերի առաջացումը ինչպիսի գաղափարներով ստեղծվեց, եղբայրություն, ազատություն եւ այլն, այսպիսի մարդկային բարձր ձգտումներով Սալոնիկում ստեղծվեցին այս երիտ թուրքերը, ընդ որում հայերը, հույները ոգևորվեցին, ասորիները եւ այլն, այսպես ըմբոստացան եւ վերջո իրենք կործանվեցին, բայց ովքեր որ ստեղծել էին այդ կազմակերպությունը եւ այլն, դրանք բոլորովին էլ չտուժեցին, եւ ովքեր որ այդ ամենի հետեւում էին կանգնած, իհարկե նրանք շահեցին, Օսմանյան կայսրությունը փլուզվեց, ազատագրվեց, մինչեւ Եգիպտոս գնացող Պաղեստինա այդպես ազատագրվեց այդ հատվածը եւ այլն եւ այլն։ Նույնիսկ եմ ասում, չեմ ուզում խորանալ, թե ում էր դա անհրաժեշտ, բայց հենց բոլշևիկյան հեղափոխության, ուրեմն
Իմաստով էլ ցարական Ռուսաստանը բնականաբար հնարավոր էր կործանել, որովհետև ասենք կար գյուղացիների դժգոհությունը կամ բանվոր դասակարգի դժգոհությունը, բայց երբ ժողովուրդը այդպես ոտքի կանգնեց, հա քանդենք, ջարդենք, սրան խփենք, նրան ցարի ընտանիքին ոչնչացնենք, չգիտեմ, էս արիստոկրատներին, հարուստներին եւ այլն, հետո հետո դուք ծրագիր ունեք, ինչ եք անելու, իհարկե Լենինը ինչ-որ ծրագիր ուներ, հա, էլեկտրիֆիկացիա, չգիտեմ, ինչ, կոլխոզների եւ այլն ստեղծում, բայց հաճախ սա մտածված, սա ծրագրված բան էր, այսինքն ինչ-որ հետագա ծրագրեր կային, բայց հատուկ բարեր էին օգտագործվում, ասենք թալանչիների, ժողովրդի թալանի, ժողովրդի ուրեմն ստրկացման, շահագործման եւ այլն, եւ ժողովուրդը բնականաբար ինչ է դրանից առաջ չգիտեր, որ ինքը այդ վիճակում էր, գիտեր, բայց երբ որ դու սկսում ես դա կրկնել, մարդկանց ենթագիտակցության մեջ սա սկսում է խորանալ, ստեղծվում է ինչ-որ մի որոշակի ձևավորված թշնամու կերպար, եւ դու գնում ես դրան դեպի դա, դու արդեն չես մտածում, այնտեղ զոհվելու ես, չես զոհվելու, մեռնելու ես, հանուն այդ գաղափարի եւ այլն գնում ես։ Բնականաբար ազգային ազատագրական շարժումները եւս այդպիսին են, որովհետեւ կան առողջ, ինչպես ասենք, մեր ազգային ազատագրական պայքարում, ասենք Արցախի հետ, Արցախի հետ կապված, բնականաբար կար, տեսեք, հետաքրքիր էր ենթագիտակցության մեջ, ասենք հորս նման մարդկանց, ովքեր որ ծնվել էին արտասահմանում, ոչ Հայաստանում, որոնք երեխաներն էին արևմտյան Հայաստանից մազապուր ծեղած, եղեռնից փրկված մարդկանց, որոնք ծնված օրվանից նրանց գիտակցության եւ ենթագիտակցության մեջ անընդհատ նստել էր այդ գաղափարը, կորսված հայրենիքի, կորցրած հայրենիքի եւ այդ ձգտումը, արդարությունը վերականգնելու եւ անընդհատ Թուրքիայի ուրեմն չընդունելու եւ մերժողական քաղաքականության հետեւանքով մեզ մոտ բնականաբար կար մեր ենթագիտակցության մեջ այդ վրեժի զգացումը, արդարության հաղթանակելու հնարավորությունը, եւ դրա համար օրինակ իմ հայրը միշտ ասում էր ես չեմ ուզում անկողնում հիվանդ մահանամ, ես պետք է մեռնեմ զենքը ձեռքից թուրքի դեմ կռվելուց, այսինքն սա ես խոսում եմ խոսքեր, որոնք 60-ական թվականներին էր ասված, ես փոքր երեխա էի եւ այդպիսի խոսքեր եմ լսել, հա, այդպես եմ մեծացել, դա լսելով եմ մեծացել, նույնը բնականաբար ես փոխանցել եմ իմ երեխաներին, չէ, եւ դա ինչ էր, դրա համար արցախյան գոյատմարտը, արցախի ազատագրական պայքարը երբ սկսվեց, դրա համար համայն աշխարից, Սփյուռքից, ամեն տեղից հայերը ոտքի կանգնեցին, որովհետեւ իրենց ենթագիտակցության մեջ այդ նստած էր այդ գաղափարը, հա, այսինքն կարող են լինել դրական բաներ ենթագիտակցության մեջ, իդեպ ասեմ, որ մեր ենթագիտակցությունը, որ մեր մտքի 88%-ն է կազմում, դուք պատկերացնում եք, մեր մտքի 88%-ը, մեր ուղեղի 88%-ը ենթագիտակցությունն է, 88%-ը դժվար է 12%-ի հետ կրվել, հա, 12%-ը դա գիտակցությունն է, եթե նույնիսկ մեր զինվորները, որոնք 5-7-8 հոգով ջոկատներ էին կազմում և գնում էին կրվելու 300-400 հայրանոց, ուրեմն զինված ազերիների կամ ռուսական բանակի կամ չեչեններ և այլն բավական մարզված մարդկանց դեմ, մեր գիտակցությունը բնականաբար այդ տղաների ասում էր, որ մենք ոչ կարող ենք 6-7 հոգով կռվել 400-ի դեմ, չէ, բայց ենթագիտակցությունը ասում էր, որ դու արդար ես, որ դու ազատագրում ես, որ դու հայրենիքի համար ես անում, դու անում ես ազատության համար, որովհետև հետևում կանգնած են քո ընտանիքները, որովհետև սա հանուն հայրենիքի է, հանուն ազգի է, և մարդիկ գնում էին դրան, ուրեմն ենթագիտակցությունը հաղթում էր, վախը գիտակցական մահվան և ենթագիտակցությունը ազատության և հերոսացման 88%-ը հաղթահարում էր, և դրանով մենք, ուրեմն դրական իմաստով մենք գնում էինք առաջ, և բնականաբար տարիների ընթացքում ինչ հետաքրքիր բան է լինում, ասենք մարդիկ այս պահին հենց Հայաստանում մարդիկ մոռանում են, որ ընդհանրապես ինչ էր կատարվում 90-ական թվականներին, հա, այդ պատերազմի ժամանակ, սկսած ասենք
Երկրաշարժ եղավ, երկրաշարժի ժամանակ փաստորեն 1/3-ը երկրի քարուքանդ վիճակում էր հայտնվել։ Երկրաշարժից հետո խորհրդային միության փլուզումն էր, Արցախի ազատագրական Բաքվի պոգրոմները, Սումգայիթը, Կիրովաբադի, այդպես անընդհատ ինչ-որ կորուստներ, ջարդեր, պատերազմական վիճակ, հարձակումներ եւ այլն, եւ մարդիկ հաճախ մոռանում են, թե ինչի գնով էր, որովհետեւ երբ ժամանակը փոխվում է եւ նոր մտքեր են սկսում մարդկանց ներշնչվել, հա, մարդկանց ենթագիտակցության մեջ գցել, մարդիկ մոռանում են, ասենք, այդ 90-ական թվականների այդ սարսափելի վիճակը, Լևոն Տեր-Պետրոսյանի, եւ մենք այսօր էլ գիտենք նրա արհեստական ստեղծած այդ ողորմելի վիճակը, բայց ինձ միշտ ինչն է շատ տպավորվել, որ Լևոն Տեր-Պետրոսյանը 91-ից 92 թվերի ձմռանը, երբ ծանր ձմեռ էր, նա մի հստակ արտահայտություն արեց, ասեց, որ եթե կարծում եք այս ձմեռն է վատը, մյուս ձմեռ ավելի վատ է լինելու։ Դուք պատկերացնում եք, մարդկանց ենթագիտակցության մեջ այսպիսի գաղափար դնելը ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ եթե սա էր վատ, հա, եւ սա դեռ ամենավատը չէ, այդ մութը, անջուր, անլույս, այն հոսանք, առանց գազի ձմեռ անցկացնելը, որ մի կերպ մարդիկ գրքեր վառելով, չգիտեմ, պարկետներ վառելով, մեր անտառները, ծառերը կտրելով, տաքացնելով, ինչ որ մի կտոր ուտելիք գտնելով, մի բան երեխաներին կերակրելով, թե սա է վատը, իսկ մյուս ձմեռ ավելի վատ է լինելու, տեսեք ինչ հետաքրքիր ենթագիտակցության մեջ նետված արտահայտություն է, որից հետո մարդիկ բնականաբար մեծ քանակներով, ով որտեղ կարող էր, ուրեմն սկսեց լքել երկիրը։ Շատերը նույնիսկ չէին էլ հասկանում, թե իրենք ինչպես են վերկանում ու գնում, թողնելով ամեն ինչ, թողնելով իրենց հարազատներին եւ այլն։ Սա արդեն հիպնոտիկ գաղափարներ են։ Հետո արդեն սկսեցին տարբեր գաղափարներ ներմուծվել մեր ժողովրդի մեջ, առ այն, որ պետք է Արցախի այս ինչ-որ տարածքները տալ, որ չի գիտեմ, հասկանում եք, երբ որ մարդկանց մեջ սկսում են այսպիսի մտքեր սերմանել, դա արդեն սկսում է սխալ բաները, սկսում են արդեն մարդուն թունավորել, ենթագիտակցության մեջ է ընկնում։ Եվ դրանից հետո ժողովուրդը հաճախ մոռանում է, որ ասենք, ես 2000 թվականին գնացի Հայաստան, 2001-ին Ադամ Շիֆի հետ, հա, կոնգրեսմեն Ադամ Շիֆի հետ, 10 տարի չի եղել, ու ուղղակի ապշեցուցիչ էր տեսնել, թե ինչպես, ասենք, թե հենց Քոչարյանի ժամանակվա այդ հատվածում ներմուծումներ էին, ներդնումներ էին, հյուրանոցներ էին, դեղատներ էին, ռեստորաններ էին, ինչ-որ, եւ այդ բոլորը իհարկե աշխատատեղեր են ստեղծում եւ մարդկանց հնարավորություններ ստեղծվում, որպեսզի նրանք ինչ-որ բանով զբաղվեն, ինչ-որ բիզնեսներ ստեղծեն, ինչ-որ իրենց ընտանիքի հոգսերը հոգան, որովհետեւ գործարաններ չկան, պետական աշխատատեղեր չկան, բացի իշխանությունից ու կառավարությունից, հա, պետական աշխատողներից, եւ բնականաբար մարդիկ կարողանում են եւ իրենց գլուխը պահել եւ իրենց աշխատողների ընտանիքները։ Հետո արդեն Սարգսյանի, Սերժ Սարգսյանի, այսպես շարունակական, եւ այսօր մարդիկ հաճախ մոռանում են, թե որտեղ էր Լևոն Պետրոսյանի Հայաստանը եւ որտեղ էր, ուրեմն, Քոչեյանի եւ Սերժ Սարգսյանի օրոք ծաղկած Հայաստանը, հաճախ իհարկե բնականաբար ես կոռուպցիայի մասին դրապես չեմ խոսում, որովհետեւ բնականաբար ամեն տեղ էլ կոռուպցիա եղել է, ես ինքս էլ շատ լավ հասկանում եմ, բայց գիտեք ինչ է, եթե այսօր այդ ቱրիզմի հոսքը կա եւ մենք այսպես ቱրիստական երկիր ենք դարձել, ծառայություններ ունենք, որ ամեն տեղից մարդիկ են գալիս, դրանք այդ տարիների մեր ժողովրդի աշխատանքի, մեր ժողովրդի բեղմնավոր աշխատանքի, ներդրումների եւ այլնի հետևանք են։ Հետո հանկարծ, ուրեմն, էլի նորից չեմ ուզում քաղաքականացնեմ որևէ բան, սա առանձին, ուրեմն, թեմա է, որը գուցե ինչ որ միտեղ խոսակցության թեմա լինի, բայց ժողովուրդը բնականաբար տարբեր պատճառներով, արդարացի եւ ոչ արդարացի պետք է ասեմ, ուրեմն առաջանում է դժգոհություններ։ Շատ հեշտ է մարդկանց դժգոհ ժամանակ, ինչպես ասենք առաջին համաշխարհայինի բոլշևիկյան հեղափոխության եւ այլ ժամանակ, շատ հեշտ է այդպիսի ժամանակներում
մարդկանց արդարացի դժգոհությունների և բնականաբար հայ մարդն էլ ինքը մեծ ձգտումներ ունեցող մարդ է, աշխատասեր մարդ է, մեծ բաներ կարող է ձգտել և կարող է հասնել, տեսեք աշխարհի տարբեր երկրներում հայերը ինչերի են հասնում, չէ, ուրեմն հայի մեջ այդ հասնելու ձիրքը դրված է, ուրեմն հանկարծ, ուրեմն երբ արդեն ապրիլյան պատերազմից հետո պետք է հարցերը լուծվեին, Արցախի հարցերը բավական դրական լուծվեին, հանկարծ սկսվում է ինչ-որ, դա հանկարծ չէ, այսինքն ճիշտ ժամանակին սկսվում է ուրեմն Մերժիր Սերժին հասկացողությունը, շարժում է, և հանկարծ Մերժիր Սերժին հասկացողությունը վերեացվում Նիկոլի Դուխով վարչապետ լինելու հասկացողություն, հասկանում եք, և այդ ամբողջ ընթացքում այդ դմդմփուն, ինչպես շամանները հատուկ, այսպես բաներով, դհոլներով այդ իրենց ձայնային ռիթմային բաներ են ստեղծում, հա, տարբեր հաճախականության, հետո աննախադեպ, թալանչի, կոռուպցիա, հեղափոխություն, հպարտ քաղաքացի եւ այլ շատ հետաքրքիր բառեր, արտահայտություններ են անընդհատ օգտագործվում, որոնք սկսում են բնականաբար ուրեմն մտնել մարդկանց ենթագիտակցության մեջ, եւ դժբախտաբար այսօր պետք էր 2 տարի, որպեսի մարդիկ կամաց-կամաց ձերբազատվեին այդ առաջին ոգևորված ալիքից։ Ես հիշում եմ, որ հենց այստեղ իմ ընկերներն էլ եւ ընդհանրապես, երբ Սերժ Սարգսյանը հրաժարվեց փաստորեն իր ուրեմն պաշտոնից, մեր ակումբում մեծ այսպես ճոխ մենք երեկո անցկացրեցինք, բոլորս իրա շնորհավորում էինք եւ այլն եւ այլն, որովհետեւ բոլորս այդ նույն հիպնոսի ազդեցության տակ էինք, այն իմաստով, որ կարելի էր կարծել, որ օքեյ, Սերժ Սարգսյանը հեռացավ, դրանից հետո ինչ-որ մի դրախտ է լինելու, բայց ոչ մեկը այնքան հիպնոսի ազդեցության տակ էին մարդիկ, որ չէին կարող ասել, լավ հասկացանք, այս մարդը գնաց, բա հետո ծրագիրը որն է, լավ հասկացանք, ինչ-որ պետք է կոռուպցիայի դեմ կրել, բայց մի րոպե, մեր հայ ժողովուրդը լուրջ խնդիրների առաջ է կանգնած, և պատերազմի, և Արցախի, և երկիրը դատարկվելու, և աշխատատեղերի, և ցածր այսպես վիճակը, ճեղքվածքը մի քանի հարուստների կամ բիզնես ունեցողների եւ այլ, այս բոլոր հարցերը առողջապահության, այսինքն ովքեր են ղեկավարելու, ովքեր են լինելու նախարարներ եւ այլ, այսպիսի հարցեր ոչ մեկը չտվեց, ոչ մեկը ոչ մի բան չիմացավ, բայց դմդմփու եւ այսպես հպարտ քաղաքացիներ, աննախադեպ հեղափոխություն, թավշյա չիրեմինչ, այսպիսի բաներ, և ես այն ժամանակ էլ բոլորովին ոգևորված չէի դրանից, որովհետև Մերժիր Սերժին դա ինձ համար չէր նշանակում ընտրիր Նիկոլին, մանավանդ որ ասենք առնվազն 20 տարի դու հասկանում ես, գիտես այդ մարդով է, և ինչ-որ մեծ ակնկալիքներ չունես, և որպես մասնագետի, և որպես քաղաքական գործչի, և այլն, բայց հետաքրքիր է, որ այդ մշակված ծրագիրը, որպեսի ժողովուրդը կարողանա հետևել և առաջ գնալ, այդ բոլորը շատ հստակ հիպնոտիկ բարերի, հնչյունների և այլն այդ իմիջների միջոցով սկսեցին առաջ տանել, և բավական հաջողությամբ, ուղղակի ժամանակի ընթացքում շատեր այդ թմբիրից դուրս են եկել և արդեն հասկանում են, որ այն ճանապարհով չգնաց ինչպես որ պետք է, որ այսօրվա իշխանությունները այն երիտասարդներն են, որոնք ընդհանրապես հայ ժողովրդի պատմության վերջի, ասենք մի 30-40 տարվա դեպքերի ժամանակ անգամ ծնված չեն եղել, ուրեմն նրանք չեն կարող զգալ, թե ինչ էր երկրաշարժ, զգալ, թե ինչ է նշանակում անցումային շրջանը, զգալ, թե ինչ է նշանակում այդ սովը, զգալ, թե ինչ է նշանակում երկրից դուրս գալը, այդ ցավը, բաժանման, մարդիկ տներ թողեցին, քույրը, եղբորը թողեց եւ այլ, կինը, ամուսնուն թողեց, եկավ էստեղ այնտեղ աշխատելու համար, պատերազմի ժամանակ, երբ որ լուր էր գալիս, որ կամ քո տղան կամ հայրը գերի ընկել ու անհայտ կորել է, հասկանում եք, այս բաներով չեն թրծվել, դրա համար իրենք մեծացան կապիտալիստական, այսպես նոր աշխարհի հայացքներով, սովորեցին տարբեր ինստիտուտներում դրսում և դրսի արևմտյան մթնոլորտի տակ որոշակի նոր Հայաստան, այսպես ասած, կարելի էր կարծել, թե նոր Հայաստան չկա, Հայաստանը միշտ էլ նոր է եղել, միշտ էլ հին է եղել, միշտ էլ դարավոր է եղել, ինչ-որ նոր Հայաստանի կերպար են ստեղծում, բայց իրականում ժողովուրդը բնականաբար
կամ մի մաս, որը դեռ է թմբիրի տակ է, որովհետև ես հիմա ուղղակի պիտի վերջացնեմ հաղորդումը, ուղղակի պետք է, ժողովուրդ ջան, պետք է հասկանալ, որ որքան որ դու տալիս ես ուժ ղեկավարիդ, այնքան էլ պիտի պահանջես ղեկավարից, երբ որ դու մեկին տալիս ես ուժ և հնարավորություն և ինչ-որ իրավունքներ, այն էլ բացարձակ իրավունքներ, դու պիտի հստակ ես մարդուն ասես, ինչպես ես օգտագործում սա, որտև ամեն մարդ էլ կարող է չափազանցնել իր վրա դրված այդ իրավունքները, և մենք այսօր նման ուրեմն այսպես խառնաշփոթ վիճակ ենք տեսնում Հայաստանում, և միայն գովաբանելը և բացարձակացնելը մարդուն ոչ մի դրական բան չի տանում, այնպես որ եկեք ես հիպնոսիս դուրս գանք, մեր գիտակցությունը օգտագործենք, մեր ազգային ենթագիտակցական արժեքները վերականգնենք և լինենք ապահով, չի ենթարկվենք ոչ մի արևմտյան այսպես հոսքը և լավ ծրագրավորված այս հիպնոտիկ մեխանիզմերին։ Լավ, այսօր այսքան, ես միտք չունեի ճիշտ ասած խորանալու այս թեմայով, բայց այդպես ստացվեց կներեք, ուրեմն կհանդիպենք մյուս չորեքշաբթի արդեն բոլորովին ուրիշ թեմաներով։ Բարի ձեզ, տեսյուն ձեզ։